Արթուր Վանեցյանի և Սասուն Խաչատրյանի հեռախոսազրույցի 3 հրապարակված ձայնագրությունը այսօր բուրըն մեկնաբանվեց ազգային ժողովում։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենի նախկին տեղակալ Ֆելիքս Սորակյանի համար հրապարակումը հակապետական քայլ էր, բայց սարսափելի ոչինչ չկա։ Առանձնապես չգիտեմ, աշխարհը շուտ չի եղել դրանից, որ ձայնագրությունը։ Ինչի՞ որ աշխարհում այսօր զարգանում է տեխնիկա, և տեխնիկայի զարգացման պայմաններում նաև որ այդպիսի բաներ լինեն։ Եթե օրինակները շատ շատ է, եթե Մերկելի պես, Գերմանիայի պես երկրի ղեկավարին են լսում, երբ որ Թուրքիայի ամբողջ ուժային կառույցներին են լսում։ Պարոն Ցոլակյանի կարծիքով ձայնագրության բովանդակությունը խնդրահարույց չէ, Արթուր Վանեցյանը արտասովոր ոչինչ չի ասել, երբ դատավորին ասում է, որ ուզես չուզես պիտի կայացնես Քոչարյանին կալանավորելու որոշում։ Խոսք գերնում է նրա մասին, որ հիմքեր կան, մի քանի անգամ կերվում է նաև այդ բանը, ձայնագրության ղեկավարը, ասում է, կան հիմքեր, կան փաստերը, հիմնավոր են, հավատել են, և դա ապացույցն է նրա, որ ինքը հենց այնպես չի ասում արեք, դա հենց այնպես ասելու բան չի, նա ասում է, որ գտեք սա ամեն ինչ, հետո նոր արեք։ Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը ցնցված է ձայնագրության հրապարակումից, իսկ դրա բովանդակությունը, որտեղ ազգային անվտանգության ծառայության ղեկավարը խոսում է դատավորի հետ իր շփումների մասին, համարում է խայտառակություն։ Բովանդակությունը ևս մեկ անգամ ցույց է տալի, որ Հայաստանում բոլոր հավաստիացումները նոր իշխանությունների կողմից, որ չկա զանգովի արդարադատություն, սինեն և բլեֆ։ ԱԱՀԾ-ը պետք է ասում է դուխով։ Ասում է դատավորին ասել եմ ուզես չուզես պետք է կալանքի տաս։ Սա միջամտություն է, թե միջամտություն չի։ Ինչ որ օրենքով է դատավորը զանգում ԱԱՀԾ-ին, որ օրենքով է ԱԱՀԾ-ը ցույցում տալի դատավորին, որ օրենքով է ՀԿՑ-ը զեկուցում ԱԱՀԾ-ին, որ Խաչատուրով եկավ, երկու օր նստեցնենք, կխելոքանա ցույցում կտա։ Պարոն Շարմազանովի մոտ այդ բովանդակությունը բազմաթիվ հարցեր է առաջացրել, հատկապես այն, որ գաղտնալսվում է ազգային անվտանգության ծառայության ղեկավարը։ Մենք հիմա քննարկում ենք քննիչ հանձնաժողով ստեղծենք ազգային ժողովում, որը կքննարկի երկու հարցն էլ, եւ գաղտնալսման հարցը, ապօրին ով է գաղտնալսում, սա իրոք ազգային անվտանգության խնդիր է, բայց որը ոչ պակաս կարևոր է, թե ավելի կարևոր բովանդակությունը։ Ելքական պատգամավոր Արեն Սիմոնյանը ձայնագրության հրապարակումը համարում է փոքր կահաբեկչություն Հայաստանի Հանրապետության հանդեպ։ Սակայն բովանդակության մասով, երբ Արթուր Վանեցյանը խոսում է Ռոբերտ Քոչարյանի գործով դատավորին ուղղված ցուցումների մասին, հանգիստ է։ Մենք ասել ենք, չէ՞, դրա մասին, որ դատավորներ այն համակարգը, որը որ դրվել է տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ, գործել է այնպես, ինչպես որ մենք ասում ենք, այսինքն զանգահարել են տարբեր մարդկանց, հայտնի եւ ոչ այդքան մարդկանց, եւ ցուցումներ են ստացել։ Պարոն Սիմոնյանը հասկանում է, թե ինչու է դատավորը զանգել Արթուր Վանեցյանին եւ փորձել հասկանալ, թե ինչպես վարվի Ռոբերտ Քոչարյանի գործի հետ։ Այսինքն, եթե նույնիսկ օրենքով գալիս է, որ ենթադրենք երկրորդ նախագահ կամ երրորդ նախագահ, որևիցե մեկը պետք է քրեական պատասխանատվության ենթարկվի, դրանք վախենում են դա անել, որովհետեւ նրանք չգիտեն, թե իրավիճակը ինչպես կարող է փոխվել, եւ իրենք դրանից հետո պետք է պատասխան տան։ Պատգամավորը վստահեցնում է, որ նոր իշխանությունը երբեք չի զանգելու դատավորներին, եթե զանգեր, շատերը հիմա ազատության մեջ չէին լինի։ Եթե մենք զանգովի արդարադատություն իրականացնենք, դահլիճի կեսը հիմա այստեղ նստած չէր լինի, եւ այն մարդիկ, որոնք որ այսօր ազատության մեջ են, ազատության մեջ չեն լինի։ Իսկ Նաիրա Զորաբյանին մտահոգիչ է թվում Երևանի ավական ընտրությունների քարոզարշավը ծառայեցնել հեղափոխության գործին։ Նա ակնարկում է վարչապետի երեկվա ելույթը Դավիթ Հաշենու։ Եթե մենք մասնակցում ենք հեղափոխության երկրորդ էտապին, ուրեմն պիտի Երևանի ավական ընտրություններ վերնագիրը դնել մի կողմ, ասել, որ սիրելիներս, մենք մրցում ենք, թե ով է ավելի հեղափոխական, բոլորս հագնենք կամուֆլաժներ եւ գնանք հեղափոխության, ինչ որ մի փուլ, հասկանալի չէ թե ինչ փուլ, հասկանալի չէ թե ումդեմ, որովհետեւ ես չգիտեմ, ովքեր են այդ սևերը։ Տիկին Զորաբյանը կոչ է անում մարտի 1-ի իրավական գործընթացը թողնել իրավապահներին և քարոզարշավի օրերին խոսել միայն Երևանի խնդիրներից։